Կաթողիկոսը որոշեց Քոչարյանի կողքը կանգնել, օրինակ նայեք, տեսեք, եթե հիշում եք, երբ որ ձերբակալվել էր Քոչարյանը, ով գնաց Քոչարյանին աջակցության։ Այդ Ղարաբաղի առաջնորդներն էին, չէ՞, եւ կաթողիկոսը, մի 3-4 հոգի, որ գնացին աջակցելու Քոչարյանին, որ հանեն բանից, բանտից։ Ես այդտեղ գրեցի, որ կաթողիկոսը սխալվեց եւ կանգնեց Բարաբբայի կողքին։ Հիշում եք Բարաբբան ով էր։ Բարաբբան այն հանցագործն էր, այն հեղափոխականն էր, որին որ ընտրեց հրեա ժողովուրդը։ Երկու ընտրություն տրվեց հրեա ժողովրդին, ում եք ուզում ազատենք, Հիսուսին թե Բարաբբային, հրեա ժողովուրդը ասեց Բարաբբային։ Եվ Հիսուսին ասեց խաչեք։ Այսինքն կանգնեցին հանցագործի կողքին հրեա առաջնորդները։ Նույն ձևով ես ասեցի, որ գրեցի, որ կաթողիկոսը ընտրեց Բարաբբային, այսինքն Քոչարյանին։